Նախ եւ առաջ ուզում եմ դիմեմ այն զանգվածին, որը պատմություն չգիտի։ Նախ եւ առաջ էլ մի հատ եկեք մտածեք, անցնենք։ Տես, այսենց մեզ տարան այսօր։ Ովքեր որ պատմություն չգիտեն։ Այդ ոնց եղավ, որ Մուշ, Բիթլիս, Էրզրում, Կարս, Արցախ, սա դարձավ թուրքական։ Ասեմ ոնց դարձավ, որտեղ մնացին շրջափակման մեջ։ Այդպես դարձան թուրքական։ Հիմա, այն որ այսօր ուրախացել եք, որ պայմանագիր ա ստորագրել ձեր լոշտակը, ինչի վրա եք ուրախացել, որ Հայաստանը մնաց շրջափակման մեջ։ Հասկանում եք ինչ ա կատարվում։ Ալիևը դառնում է բաժնետեր քո հողին։ Դա Հայաստանը, դա արվում է Իսրայելը, Ամերիկան ու Թուրքիան, թե Թուրքիան այդքան չէ, Ադրբեջանը, թե չէ Թուրքիան էլ։ Պարսկաստանին դնում է շրջափակման մեջ, Հայաստանն էլ ավտոմատ քիչ-քիչ դառնում է վելայետ։ Հիմա դիմեմ քաղաքական գործիչներին։ Ես քաղաքական գործիչ չեմ, իմ համար արվեստագետ տղա եմ, բայց հայ եմ, արյունս ցավում է։ Եթե դուք չեք կարողանում օրակարգ ստեղծել, մեր պետությունը վերանում է։ 5 էլ պակաս վերանալուց հիմա մնում է մի րոպե պակաս։ Չեք կարողանում արթնացնել այս հայ արյունը ժեխի մոտ։ Չէ, ժեխը չի արթնանա, բայց հայը կա, չէ, ինչ կորում ենք։